Բարի երեկո։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ աշխարհի տարբեր երկրների եւ միջազգային կառույցների կողմից ընդունված փաստաթղթերի շարքը, հայոց ցեղասպանությունը ճանաչող եւ դատապարտող փաստաթղթերի շարքը օր-օրի ավելանում են նորերով։ Ամենավերջին այս համատեքստում ամենավերջին կարևոր իրադարձությունը այսօր տեղի ունեցավ Եվրամիության խորհրդարանում։ Խորհրդարանը քննարկեց եւ քվեարկությամբ ընդունեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի եվրոպական հիշատակման բանաձևը։ Սա այսօր հիշեցնեմ նաեւ նախընթաց օրերի կարևոր իրադարձությունները։ Ապրիլի 2-ին Կիպրոսի խորհրդարան քրեականացվեց հայոց ցեղասպանության ժխտումը, ապրիլի 12-ին Վատիկան Սուրբ Պետրոս տաճար մեծ եղեռնը, Հռոմի Պապը մեծ եղեռնը հայտարարեց 20-րդ տարի առաջին ցեղասպանություն։ Նախորդին Չիլիի կոնգրեսի ներկայացուցիչների պալատը բանաձև ընդունեց, որով այդ երկրի խորհրդարանի ստորին պալատը զորակցություն է հայտնում հայ ժողովրդին եւ դատապարտում 1915 թվականի հայոց ցեղասպանությունը։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Թուրքագետ եւ Երևանի Պետական Համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի փոխդեկան Ռուբեն Մելքոնյանի հետ։ Բարի երեկո, Ռուբեն Մելքոնյան։ Դերևս սկսենք ամենաթարմ, ամենա այսօրվա իրադարձություններից, հա, Եվրամիության խորհրդարան, որտեղ քննարկվեց եւ քվեարկությամբ ընդունվեց բանաձևը։ Մենք այսօր ուղի եթերում համաժամանակյա թարգմանությամբ ներկայացրել ենք քննարկումների ողջ ընթացքը, բայց կուզենայի, որ մանրամասն անդրադառնանք բանաձևին, ինչ բանաձև է, ինչ է ասվում այդ բանաձևով։ Նախ եւ առաջ ամենակարևորը, որ առաջին իսկ կետով հղում է արվում ՄԱԿ-ի ցեղասպանությունը կանխարգելող կոնվենցիային եւ դրանով եւս մեկ անգամ հաստատում, որ այնինչ տեղի ունեցել 1915-ին, լիովին տեղավորվում է ՄԱԿ-ի կոնվենցիայի շրջանակներում, որը խոսում է ցեղասպանության եւ ցեղասպանությունները կանխարգելելու մասին։ Սա նաեւ որոշակի իրավական հիմք է, քանի որ վերջին շրջանում տարբեր միջազգային դատարաններում նաև Թուրքիայի անուղակի շահագրգռությամբ փորձում էր վիճարկվել այն դրույթը, թե արդյոք ՄԱԿ-ի կոնվենցիան ունի հետադարձ ուժ, թե ոչ։ Եվ այս հեղինակավոր կառույցի բանաձևը հենց առաջին իսկ կետում նշելով, որ ցեղասպանության ՄԱԿ-ի կոնվենցիայով համապատասխանում է 1915 թվականի դեպքերը ցեղասպանության, ապա սրանով կարևոր պատասխան է տրվում եւ կարևոր իրավական շեշտադրում է արվում հայոց ցեղասպանության խնդրի առնչությամբ։ Երկրորդը, որ սրանով փաստորեն վերահաստատվում է 1987 թվականին ուրեմն ընդունված ցեղասպանության մասին նույն Եվրախորհրդարանի բանաձևը, եւ շեշտադրումներից նաեւ կան այն, որ իհարկե որոշ մեզ համար մի քիչ վիճելի դրույթներ, որ ցեղասպանությունը 1915-ից 17 թվականները նշվում, այնինչ մի փոքր ավելի լայն ժամանակագրական շրջանակներում է տեղի ունեցել, եւ կարծում եմ ընդհանուր մյուս դրույթներն էլ արտացոլում են հայ ժողովրդի իրավական եւ բարոյական պահանջները։ Ուղերձները, հիմնական հասցեատերերը եւ հետագա ազդեցությունը այս բանաձևի։ Ինչ խոսք, Եվրոխորհրդարանը թերևս աշխարհի ամենահեղինակավոր կառույցներից մեկն է այդ ասպարեզում, եւ ուղերձը առաջին հերթին իմ կարծիքով, չնայած որ չի նշվում Թուրքիա անունը, սակայն այնուամենայնիվ նշվում է Օսմանյան կայսրություն, ուրեմն եզրույթը, եւ ուղերձը առաջին հերթին ուղված է Թուրքիային, եւ սրանով կարծում եմ այդ կառույցում ընդգրկված պետությունները հստակ իրենց դիրքորոշումն են արտահայտում թուրքական ժխտողականությանը եւ թուրքական այն կեղծ թեզերին, որոնցով այսօր շատ ավելի հարուստ է թուրքական հասարակական քաղաքական օրակարգը եւ թուրքական հռետորաբանությունը։ Մյուս ուղերձը կարծում եմ ուղված է աշխարհին, նաեւ հենց եվրոպական տարբեր տերություններին, որոնք այսպես անդամ երկրներին, այսպես թե այնպես, ուրեմն գերակայություն տալով ռեալ քաղաքական շահերին, խուսափում են կամ առժամանակ հետաձգում են հայոց ցեղասպանության խնդրի վերաբերյալ իրենց հստակ գնահատականը տալ, եւ կարծում եմ հիմնական երկու հասցեատերերը հենց այս ուրեմն պետություններն են եւ կոնկրետ Թուրքիան, եւ ինչպես նաեւ ես կարծում եմ, որ սրանով եւս մեկ անգամ մի հետաքրքիր ջերբաժան է դրվում կամ մի նոր մակարդակի է տեղափոխում հայոց ցեղասպանության խնդիրը, վերածվելով համաշխարային կամ համամարտկային մի բարոյական արժեքի, որին փաստորեն իրենց զորակցություն են հայտնում եւ Հռոմի Պապը որպես
միլիարդից ավելի հետևորդ ունեցող կաթոլիկ աշխարհի հովապետ եւ Եվրոմիության խորհրդարանը որպես իր ուրեմն կառույցի սահմաններում տարբեր երկրների խորհրդարանականներ ընդգրկած կառույց։ Սա դառնում է համամարտկային մի բարոյական արժեք, որի դեմ պայքարելը երևի թե դառնում է արդեն հակամարտկային եւ ուրեմն համաշխարհային չափանիշներին դեմ, ինչ որ մի քայլ։ Այսինքն սրանով կամ սրանից հետո Թուրքիան շարունակելով իր ուրացման քաղաքականությունը ոչ միայն կոնկրետ հայոց ցեղասպանության եւ հայ ժողովրդի ուրեմն իրավունքների ոտնահարմամբ է զբաղվում, այլև դեմ է գնում համաշխարհային ընդունելի որոշակի չափանիշներին։ Պարոն Մերկանյան, դուք խոսում եք համաշխարհային բարոյական արժեքների մասին, մենք այս տարիների ընթացքում սրանից զատ խոսել ենք նաև այս կամ այն երկրի, այս կամ այն միջազգային կառույցի քաղաքական կամ ինչ-ինչ շահերի պահի նպատակահարմարության մասին։ Հիմա կարծես թե չեք կարծում, որ տպավորությունն այն է, թե սրանով փաստվում է, որ ի բոլոր դեպքերում այդ ձեր նշած համամարտկային բարոյական արժեքները ավելին են, քան քաղաքական այս կամ այն շահը կամ պահի նպատակահարմարությունը նույն քաղաքական։ Գիտեք ինչ, այստեղ թե միգուցե ոգևորությունն է շատ այս պահին։ Անշուշտ կա ոգևորություն, քանի որ այս թեկուզ այս բանաձևում իրավական որոշակի գնահատականներ մեզ համար ցանկալի եզրույթներ, այնպես ինչպես օրինակ Արևմտյան Հայաստան տերմինը չկա, որ այսինքն ցեղասպանությունը տեղի ունեցել Օսմանյան կայսրությունում, բայց չի նշվում, որ նաև Արևմտյան Հայաստանում, սակայն այնուամենայնիվ մենք պետք է փաստենք հետևյալը, որ արդեն տևական ժամանակ է, որ քաղաքակիրթ աշխարհը եւ Եվրոպան եւ Արևմուտք ուրեմն ԱՄՆ-ն շատ բարդ մի երկընտրանքի եւ հակասության առաջ են կանգնած։ Մի կողմից իրենց հրճակած դրույթներն ու արժեքներն են, ժողովրդավարություն, ուրեմն մարդկության դեմ գործած ոչիրների անվերապատրաստում եւ այլն, եւ մյուս կողմից իրենց ռեալ քաղաքական շահերը, իրենց գործընկեր Թուրքիան, ՆԱՏՕ-ի շրջանակներում իրենց ուրեմն էլի գործընկեր Թուրքիան իր հզոր բանակով, աշխարհակաղական դիրքով եւ այլն եւ այլն։ Սակայն երևի թե նաեւ աշխարհում տեղի ունեցող գործընթացները, մասնավորապես բռնությունների աճը մերձավոր արևելքում եւ աշխարհի տարբեր կենտրոններում թույլ է տալիս երևի թե այդ քաղաքական գործիչներին, նաև այդ կառույցներին երբեմն կշերքի նժարին դնելով արժեքները, քրիստոնեական, բարոյական, համամարտկային եւ ռեալ քաղաքական շահերը, այնուամենայնիվ նախապատվությունը տալ գոնե դեկլարացիոն բնույթի, գոնե այս բանաձևերի տեսքով նախապատվությունը տալ բարոյական արժեքներին։ Չնայած որ ես կարծում եմ մեր ոգևորությունը, երբ որ անցնի, մենք կտեսնենք, որ նույն ՆԱՏՕ-ն, նույն ուրեմն եվրոպական խորհրդարանում, Եվրամիության խորհրդարանում ընդգրկված պետությունները շարունակելու են իրենց համագործակցությունը, դաշնակցությունը Թուրքիա պետության հետ, եւ այս բանաձևը ուղղակի երևի թե առժամանակ ուրեմն որոշակի խնդիրներ առաջացնելու նրանց հարաբերություններում, բայց այնուամենայնիվ թեկուզ այս տիպի ձեռքբերումը ես կարծում եմ, որ բավական կարևոր է, եւ մենք փաստորեն այստեղ գիտեք ինչ մի կարևոր երևույթ կա։ Մենք պայքարելով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դեմ եւ Հայաստանը եւ աշխարհասփյուռ հայությունը փաստորեն դառնում է մի համամարտկային ընդունելի չափանիշի առաջամարտիկ, այսինքն մենք պայքարում ենք հայոց ցեղասպանության ճանաչման համար, դրանով նաև ընդհանրապես ցեղասպանությունները դատապարտելու եւ կանխարգելելու համար։ Ցավոք թե բարեբախտաբար մեր ժողովրդին եւ պետությանն է վիճակված այդ չափանիշը ցեղասպանությունները դատապարտելու, դարձնել համամարտկային։ Երևի թե նաև ինչ որտեղ առաքելություն է։ Ասում եք, կասնից որ ինչ որ մի ժամանակ եւ նույն Թուրքիայի հետ կշարունակվեն եւ ՆԱՏՕ-ի շրջանակներում եւ այդ շրջանակներից դուրս համագործակցությունը, հա, հարաբերությունները եւ այլն, բայց դա չի նվազեցնի այն կարեւոր նշանակությունը, որ ունի այսօրվա ընդունված այս բանաձևը։ Ես կարծում եմ այս ընդունված բանաձևը, ինչպես նաեւ ցեղասպանությունը ճանաչող այլ բանաձևերը, այլ երկրների խորհրդարանների որոշումները ունեն առնվազն բարոյական նշանակություն եւ քաղաքական նշանակություն։ Դրանք նաեւ այդ ամբողջ բանաձևերի ընդունված որոշումների համախումբը
անշուշտ ունեն նաև իրավական որոշակի նշանակություն եւ հարմար պահի եւ երբ որ վիճակը եւ աշխարհակրական եւ միջազգային իրավական արդյունքը վիճակը այնպեսին լինի, ապա այդ որոշումների դրցակը եւ պատմությունը ցեղասպանության միջազգային ճանաչման անպայման նշանակալի դեր է ունենալու նաեւ իրավական ասպարեզում, բայց թեկուզ այս պահին ես կարծում եմ քաղաքական եւ բարոյական առումով սա մեծ ուրեմն նշանակություն ունի բարոյական առումով, այսինքն ցեղասպանության 100-ամյակի համատեքստում հայ ժողովրդին ինչպես նշված է զորակցություն, վշտակցություն եւ ինչ որ տեղ նաեւ սատարում Ունակես ես նկատում եմ որ պատվիրակներից մեկը անմորուկով է ներկայացին քննարկումը։ Պաստորեն նաև անմորուկը դառնում է նաև ինչ որ կրկին համաշխարային մի սիմվոլ, խորհրդանշելով հայոց ցեղասպանությունը եւ դրանով նաև այլ ցեղասպանությունները կանխարգելելու վճռականություն։ Ելույթներին հետևում եք ինչ կա որ ժամանակս թույլ էր տալիս։ Կա ինչ որ բան առանձնացնելու շեշտադրություն։ Ես կարծում եմ, որ ելույթներում կային հավասարակշիռ մի փոքր դիվանագիտական այսպես նոտաներ, բայց ելույթներում կային նաև քաղաքական գործիչների ակնհայտ համակրանքը եւ ակնհայտ ուրեմն պատրաստակամությունը լինել համամարտկային արժեքների կողքին այս պահին հայ ժողովրդի մեծ վիշտը դատապարտելով։ Նախորդիվ Չիլիի կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ընդունեց բանաձև, այս մասին ինչ կարելի ասել։ Կարող եմ ասել, որ պաստորեն աշխարհի այդ հատված, հա, Լատինական Ամերիկա, պաստորեն ցեղասպանությունը ճանաչելու առումով երևի թե բավական ամենաշատ առաջ քայլ արած աշխարհամասերից մեկն է եւ Չիլին պաստորեն եկավ լրացնելու այլ պետությունների եւ չմոռանանք հենց առաջինը Ուրուգվայի այն գործընթացը, որով եւ սկսվեց հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, ինչ խոսք Չիլին չլինելով մեր տարածաշրջանի ակտիվ խաղացող, այնուամենայնիվ աշխարհում միջազգային իրավունքի սուբյեկտ է, պետություն է եւ նրա կողմից ճանաչումը կրկին մի կաթիլ է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ համաշխարհային ընկալելիության առումով։ Եվ հիմա արդեն անդրադառնանք Վատիկան, Սուրբ Պետրոս պատարակ, պապական պատարակ, այս մասին իհարկե անդրադարձել ենք, խոսել ենք նախորդ օրերին, բայց դերևս այն իրադարձությունն է, որ էլի շատ պիտի խոսվի սրա մասին։ Անշուշտ, եւ ավելի հետաքրքիր է նաեւ հետո սկսած զարգացումները, Թուրքիայի պատասխանը եւ Պապի փաստորեն վերահաստատումը, ինչը կարեւոր է։ Ես ուզում եմ առանձնացնել այն, որ իրոք չնայած որ Վատիկանը հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչել էր 2001 թվականին, սակայն այս արարողությունը, պատարակը եւ Պապի ուղերձը մի հետարքիր ամբողջություն էր, որ իր մեջ պարունակում էր եւ քաղաքական գնահատական եւ հոգեվոր եւ բարոյական եւ նաեւ ինչ որ տեղ Հռոմի Պապի քարոզներ եւ ուղերձներ աշխարհին կանխարգելելու ցեղասպանությունները եւ իրերը կոչելու իրենց անունով։ Սա կարծում եմ իրոք աննախադեպ քայլ է եւ ընդհանրապես այս ամբողջ գործընթացը, որ տեղի է ունենում, մենք պետք է համարենք նաեւ եւ մեր պետության եւ մեր Սփյուռքյան տարբեր կառույցների եւ կուսակցությունների, հայդատի գրասենյակների, մեր արտաքին քաղաքական գերատեսչության, մեր մայր աթորի, Կիլիկիո ուրեմն կաթողիկոսության մի ընդհանուր համագործակցաբար արված աշխատանք, եւ որը եւս մեկ անգամ փաստում է մեծ պոետի խոսքերը, որ հայ ժողովրդի փրկությունը իր հավաքական ուժի մեջ է։ Ինչ վերաբերում է Հռոմի Պապի ուրեմն ուղերձի, այսպես զարգացումներին, առաջինը ուզում նկատել, որ Հռոմի Պապը նախ որպես անձ Ֆրանցիսկոս առաջինը անվերապահ հեղինակություն ունի աշխարհում, կաթոլիկ աշխարհում, նաև ընդհանուր աշխարհում։ Եվ Թուրքիայում անգամ, որտեղ հասարակական ընկալումների մեջ Հռոմի Պապը միշտ մի հավաքական թշնամի էր եւ պատահական չէ, որ Հովհաննես Պողոս II Պապի դեմ մահափորձ իրականացած Ահաբեկի չենց Թուրքեր, որը այսօր Թուրքիայում կիսահերոսի կամ հերոսի կարգավիճակով է շրջում։ Ուրեմն անգամ Թուրքիայում Հռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինը ունի մեծ հեղինակություն եւ նրա կողմից հայտարարություն եւ նրա կողմից այս քայլը անգամ Թուրքիայում հասարակական մակարդակով գոնե առաջացել է կիսա խուճապային կամ կիսա անհասկանալի մի իրավիճակ, որ եթե Ֆրանցիսկոսի պես հավասարակշիռ եւ շրջահայաց
գործիչն է ասում այս մասին եւ խոսում հստակ շեշտադրումներով ուրեմն իրոք Թուրքիայի քաղաքականությունը այս առումով առնվազն կասկածելի է երկրորդ որ Հռոմի Պապը իրոք մի հետաքրքիր ուրեմն բարոյական մի չափանիշ ամրագրեց ամբողջ աշխարհում եւ հատկապես կաթոլիկ աշխարհում որ լինելով կրկին Վատիկանի լիդերը եւ ունենալով քաղաքական գործառույթներ ու քաղաքական շահեր նա նախապատվությունը տվեց բարոյական չափանիշներին, համամարտկային չափանիշներին, հստակ հայտարարելով ցեղասպանության մասին եւ հստակ դատապարտելով ու խոսելով կանխարգելման մասին, սրանով նաեւ երևի թե կաթոլիկ աշխարհի ոչ միայն կաթոլիկ, այլ ամբողջ աշխարհի քաղաքական լիդերների համար դառնալով մի յուրահատուկ օրինակ։ Ինչ վերաբերում է Թուրքիայի հակադարձումներին, արձագանքին Ընդ որում հասարակության շերտում թուրք հասարակություն եւ իշխանությունները սրանք պիտի զանազանել, որովհետեւ հասարակության մեջ ասում եք մի տեսակ այսպես շոկային, հա, վիճակ է, եթե պապը ասել է, ուրեմն մոտավորապես այս համատեքստերում երկրի նախագահ, վարչապետ, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ 4 կոշտ հակադարձումներ են ասել Նայեք, երկրի պաշտոնյաների այսպես հայտարարությունները վարչապետի, արտգործնախարարի շատ սպասելի էին եւ շատ մաշված։ Այսինքն նույն ձևակերպումները եւ երբեմն դիվանագիտական էթիկայից դուրս, քաղաքակրթական որոշակի նորմերից դուրս, բայց ինչ տարբերություններ կան։ Առնվազն երկու տարբերություն կար, որ այս անգամ նկատել էր։ Առաջինը այն էր, որ թուրքական իշխանությունները փորձեցին այս անգամ նաև իրենց այսպես պատասխանի մեջ ներգրավել հոգևոր գործիչներին, հոգևորականներին եւ հայտարարությամբ հանդես եկավ նաեւ Թուրքիայի կրոնական հարցերի պատասխանատուն, հոգևորական մուսուլման, պապին մեղադրելով հակաիսլամական ինչ-որ տրամադրություններ քարոզելու մեջ։ Այնինչ պապի ուղերձը հենց ընդհակառակը կոչեր անում համաշխարհային մակարդակով դատապարտել չարիքները։ Երկրորդը, որ Էրդողանը իրեն բնորոշ ոճով մի փոքր անզուսպ հայտարարություն արեց, սկսելով պապին զգուշացնել եւ քննադատել, բայց Էրդողանի հայտարարության մեջ ինձ համար որպես թուրքագետ մի հետարքիր նախադասություն կար, որը իր մեջ որոշակի այսպես ասած ենթատեքստ ուներ։ Էրդողանը խոսելով, որ մենք բաց ենք, պատրաստ ենք արխիվները բացել եւ պատրաստ ենք պատմաբանների հետ քննարկել այս հարցը, մի շեշտադրում արեց, որ մենք պատրաստ ենք անգամ բացել մեր զինված ուժերի արխիվները։ Այսինքն, սրանով Էրդողանը նախ փաստեց, որ իրենց ոչ բոլոր արխիվներն են բաց, եւ երևի թե անզգուշաբար մատնացույց արեց հենց այն կարևոր արխիվը, զինված ուժերին պատկանող, որտեղ էլ որ կան բավականին լուրջ փաստաթղթեր ենթադրաբար հայոց ցեղասպանության մասին։ Այսինքն, Էրդողանը ինչ որ միտեղ խոսեց այն ամենի մասին, ինչ որ ինքը գիտեր, եւ նույնիսկ որպես զիջում ասեց, այս անգամ պատրաստ ենք ոչ միայն մնացած արխիվներ, այլև ռազմական ուժերի արխիվներ բացել, որը կարծում կարևոր եւ գիտական եւ քաղաքական ուրեմն ենթատեքստ ունեցող։ Բայց կարծում եք դա իսկապես անզգուշությամբ արված հայտարարություն էր, թե նախապատրաստված ճակերտավոր անզգուշություն, իմանալով հանդերձ, որ նույնիսկ այդ արխիվները վաղուց արդեն մակրազարդված են։ Մակրազարդված են, սակայն մի կարևոր հանգամանք կա. ցանկացած արխիվագետ, ցանկացած արխիվում աշխատելու դեպքում շատ հանգիստ կարող է վերհանել այդ արխիվում տեղի ունեցած մակրազարդումները, ինչ-ինչ արխիվագիտական չափանիշների վրա հենվելով, եւ այնքան էլ թուրքական կողմը շատ հանգիստ չի կարող բացել թեկուզ եւ մակրազարդված արխիվները։ Ինչ վերաբերում է անզգուշության, թե ոչ, ապա ես կարող եմ վստահաբար ասել, որ Թուրքիայում եւ քաղաքական շրջանակներում եւ հասարակական շրջանակներում իրոք կա շոկային տրամադրություն, երբեմն խուճապային, ինչու, որովհետեւ բառացիորեն օր-օրի վրա, ամեն օր բառացիորեն Թուրքիան ստանում է հարվածներ եւ նույնիսկ չի հասցնում պատասխանել այդ բոլոր հարվածներին, եւ ինչ խոսք Թուրքիայի նախագահ նույնպես երևի թե գտնվում է այդ հարվածների տրամադրության կամ ստեղծած իրավիճակի առջև, եւ նաեւ Հռոմի Պապի եւ ուրեմն Վատիկանում տեղի ունեցող իրադարձությունների համատեքստում մենք պետք է նաեւ շեշտենք, որ միևնույն ժամանակ մեր Սուրբ Գրիգոր Նարեկացին պաստորեն ընդունելի դարձավ ոչ միայն հայ առաքելականների, այլև կաթոլիկ աշխարհի համար, եւ
Սա ավելի շատ իմ կարծիքով հենց պատիվ է բերում կաթոլիկ աշխարհին, որ գիտակցեց եւ փաստորեն նման կոչում շնորհեց կամ տվեց Սուրբ Գրիգորն Արեկացուն, այսինքն սրանից մի փոքր այլ հետևություններ էլ կարող ենք անել, քանի որ ցեղասպանությունը ունի նաեւ մշակութային բաղադրիչ, ապա մենք տեսնում ենք, որ այն ազգը եւ այն սուրբը, որը Գրիգորն Արեկացուն, որը ընդունելի է նաեւ միլիարդից ավելի կաթոլիկների համար այսուհետ, նրա գերեզմանը այսօր վերածված է կիսագոմի, նրա ճգնավայրը այսօր ավիրված է, նրա եկեղեցին եւ գերեզմանի վրա կառուցված եկեղեցին այսօր անարգված է եւ վերածված է կենցաղային տան, ուրեմն ախորի եւ այլն եւ այլն, այսինքն սրանով եւս մեկ անգամ հայոց ցեղասպանության մշակութային կոմպոնենտը եւս եկավ առաջին պլան, որ հայ ժողովուրդը ոչ միայն հայրենազրկվել է եւ ցեղասպանվել է, այլեւ նրանից խլել են համաշխարհային մշակույթի մաս կազմող գոհարներ, երևույթներ ստեղծելու իր առաքելությունն ու իր հնարավորությունը։ Վերադառնալով Թուրքիայի նախագահի այդ հայտարարությանը, ձեր բնորոշման պան Զգուշ հայտարարությանը, արխիվները բացելու, բաց լինելու մասին, կարծում եք հիմա պետք է եւ արժի ընդհանրապես տրվել նման կոչերին եւ, չգիտեմ, մասնագետներ, թուրքագետներ, ոսմանագետներ, երկարատև աշխատանք եւ այլն, թե արդեն ճանապարհն այնքան է անցել, որ դրա կարիքը, անհրաժեշտությունը բացարձակապես։ Գիտեք, ընդհանրապես ցանկացած գիտնականի համար արխիվում աշխատելը պարտադիր պայման է եւ հաճելի զբաղմունք, եթե նա իրոք գիտնական է, քանի որ արխիվային փաստաթղթերը տալիս են այնպիսի տվյալներ, որ չմի ուսումնասիրության կամ գրքի մեջ չես գտնի։ Բայց այդ արխիվում աշխատելը քաղաքականացնել, ֆետիշացնել, դարձնել թուրքական քարոշչության մի հայտնի տար եւ դրանով փորձել շահարկել եւ ամբողջ աշխարհին կեղծ ներկայացնել բացահայտ սուտ, ընդ որում տարբեր բարձրաստիճան ամբիոններից, սա ուղղակի անթույլատրելի է։ Ինչպես եւ անթույլատրելի է պատմաբանների հարցը քաղաքականացնել։ Հայ եւ թուրք պատմաբանները չեն կարող եւ ընդհանրապես աշխարհի ոչ մի պատմաբան չեն կարող ունենալ միատեսակ դիրքորոշում եւ արխիվում աշխատելն էլ չի նշանակում, որ հայ գիտնականները վիճարկում են հայոց ցեղասպանության փաստը, բայց այս պայմաններում Էրդողանի առաջարկած այս սցենարով իհարկե Օսմանյան եւ թուրքական արխիվներում աշխատելը անմիջապես դառնալու է թուրքական քարոշչության ջրաղացին ջուր լցնել։ Ուստի այս պայմաններում անթույլատրելի է եւ միևնույն ժամանակ մենք պետք է հստակ նկատենք, որ ինչպես դուք ձեր խոսքում իրավացիորեն նշեցիք, որ թուրքական արխիվները ենթարկված են բազմապիսի եւ բազմաթիվ անգամ մակրազերծման, բայց այնուամենայնիվ այդ արխիվներում կամ բաց եղած հատվածում կան հետարքիր նյութեր, որոնք այս թողոբոհից հետո կամ ոչ այսպես ասած քարոշչական շրջանակներում իհարկե պետք է ենթարկվեն ուսումնասիրության, բայց որոնք ոչ թե կապացուցեն հայոց ցեղասպանություն եղել է թե ոչ, այլ որոնք կլրացնեն հայոց ցեղասպանության փաստը, այն որ իրոք եղել է, ուղղակի կարող են լրացուցիչ ինչ որ տարեր ավելացնել, բայց ոչ թե վիճարկելի դարձնել բուն իրողությունը։ Մեկ այլ անզգուշության կամ ճակերտների մեջ անզգուշության մասին, նույն Էրդողանի հայտարարությունը արդեն երկրորդ անգամ թե երրորդ այս համատեքստում Թուրքիայում ապրող հայերին երկրից արտաքսելու մասին, սա անզգուշություն էր թե ոչ, սա իհարկե արդեն անզգուշություն չէր, սա թուրքական հերթական շանտաժի դրսևորումներից էր եւ ընդ որում այս դեպքում եւս Թուրքիան անտեսում է ինչ որ մի իրողություն եւ փորձում է ուրճացնել այն, որ Թուրքիայում ապրում են 100,000 իրենց տվյալներով իրականում 10-15,000 հայաստանցի քաղաքացիներ, որոնք ընդգրկված են տարբեր ոլորտներում եւ ուրեմն որոշակիորեն անօրինական կարգավիճակ ունեն։ Սա մենք չենք հերքում, բայց Էրդողանը սա դարձնում է իր հիմնական ելույթների հիմնական ասելիքի առարկա, եւ երբեմն ես լսում եմ նրա ելույթները, երբեմն կենցաղային մակարդակի, նույնիսկ ժարգունային խոսվածքով, այնպես որ ինչպես նա խոսել է Ստամբուլի իր թաղամասերում բուլկի վաճառելիս, այդ նույն հռետորաբանությամբ, նույն ժարգոնով նա խոսում է, ինչ գործ ունեն հայաստանցիները այստեղ, ուրեմն սրանից դուրս է գալիս, որ Թուրքիան ժողովրդավարության, խաղաղության երկիր է, դրա համար հայաստանցիները փորձում են գալ։
Այդ դեպքում մենք կարող ենք նույն Էրդողանին հակադարձել, ինչ գործ ունեն մի քանի միլիոն թուրքեր Եվրոպայում, որոնց մի մասը նաև անօրինական, չէ՞ որ իրենք էլ ունեն անօրինական միգրանտներ, որոնք ապրում են Եվրոպայի տարբեր երկրներում եւ որոնք ընդգրկված են բացահայտ հանցագործ խմբավորումներում, նարկո առևտրի մեջ եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է հայաստանցիներին արտաքսելուն, ապա սրանով եւս մեկ անգամ Թուրքիան ցույց է տալիս, որ կարճում է ամենափոքր կենցաղային խնդիրներին եւ հայերին միշտ դիտարկում է որպես պատանդ, լինեն դրանք իր քաղաքացի հայերը, թե դրանք լինեն իր երկրի տարածքում աշխատող հայեր։ Մենք խոսեցինք Վատիկան, խոսեցինք Եվրամիության խորհրդարան, հիմա ինչ ակնկալիքներ ունենալ այս համատեքստում Միացյալ Նահանգներից։ Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակը Միացյալ Նահանգներին կանգնեցրել է բավական բարդ, ուրեմն երկընտրանքի առաջ, եւ եթե նախկինում ամերիկյան նախագահի երևի վարչակազմի այդ քարոշչական խումբը գտել էր մի հետարքիր մեթոդ, մեծ եղեռն տերմինը, ապա հիմա այդ լուծումը կարող է ունենալ ճիշտ հակառակ ազդեցությունը, եւ այս անգամ էլ Էրդողանը, ուրեմն Օբամայի կողմից մեծ եղեռն տերմինի կիրառումը նախ լինելու է այս պահին ընթացող զարգացումների տրամաբանությանը լիովին հակասող, լինելու է իր իսկ հրճակած չափանիշներին լիովին հակասող եւ լինելու է իր քաղաքական կերպարին եւ իր տված խոստումներին լիովին հակասող երևույթ։ Եվ կարծում եմ, որ եթե գնա այս հունով, ապա ԱՄՆ-ի նախագահ ապրիլի 24-ից առաջ երկար մտածելու առիթ ունի, ասել ցեղասպանություն, թեկուզ եւ դրա մեջ իրավական, ուրեմն ենթատեքստ չկա, քանի որ Ռեյգանն էլ է ասել, թե շարունակել սիրաշահել Թուրքիային եւ կամ շարունակել խուսափել բուն հարցի պատասխանից։ Իսկ այսօր արդեն մենք տեսանք, որ պետ դեպի խոստնակը խուսափողական ըստ էության հայտարարություն արեց, նշելով, որ իրոք սպանվել են 1.5 միլիոն հայ, բայց չնշելով այդ ամենի իրավական գնահատականը։ Եվ հետարքիրը նաև պատասխանային հարցին, թե չէիք հիշեցնի նախագահի թեկնածու Օբամայի դիրքորոշումը ցեղասպանության։ Իրոք ինչպես մենք տեսնում ենք, որ հայ ցեղասպանության խնդիրը անկեղծորեն և մեր ջանքերով, և ընդհանուր համաշխարհային տենդենսների շնորհիվ դարձել է մի հետարքիր լակմուսի թուղթ բոլորի համար, սկսած ուրեմն սովորական եվրոպական քաղաքական գործիչներից, վերջացած Թուրքիայի նախագահով և ԱՄՆ նախագահով։ Լակմուսի թուղթ, դու իրոք հավատարիմ ես համամարտկային արժեքներին, ժողովրդավարական սկզբունքներին, թե դու նեղ քաղաքական շահերի գերին ես և ստիպված ես հետ քայլ անել քո իսկ հրճակած սկզբունքներին։ Մեր ժամանակը արդեն սպառվում է 1 րոպե, այս ամեն ինչը համահայկական հրճակալիրի տրամաբանության մեջ է։ Միանշանակ, ես կարծում եմ, որ համահայկական հրճակագիրը եւ այն հետարքիր խումբը, որ կանգնած այդ հրճակագիրի հետևում, այսինքն երկու կաթողիկոսներ, երկու նախագահներ, տարբեր հարավանությունների լիդերներ, Սփյուռքյան տարբեր կառույցների ղեկավարներ, այս համընդհանուր համահայկական ուրեմն շարժումը ոգին իր նշանակալից դերն է ունենում ոչ միայն այսպես հրճակագրային առումով, այլև վստահ եմ, որ այս ամենի հետևում, այս հաջողությունների հետևում համահայկական հրճակագրի տրամաբանությունը եւ դրանից բխող գործնական քայլերը ունեն խիստ որոշակի նշանակություն։ Շնորհակալ եմ։ Այսքանը սա երկրի հարցը ծրագիրներ ես այսօր զրուցում էի Թուրքագետ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի փոխդեկան Ռուբեն Մելքոնյանի հետ։ Լավ մնացեք։